Ես չեմ ուզում շատ երկարացնել, ես ուզում եմ առիթ տալ, որ իմ գործընկերները խոսեն, բայց իհարկե հետագայում կպատասխանենք հարցերին։ Ես ասեմ, որ ասուլիսին մասնակցում են ուրեմն Բարգավաճ Հայաստան կուսակցությունից Իվետա Տոնոյանը, Հայրենիք կուսակցությունից Խաչիկ Գալստյանը, Ազգային օրակարգից Արա Գասպարյանը եւ Հայաստանի Հանրապետական կուսակցությունից Աննա Մկրտչյանը։ Ես Լիլիթ Գալստյան, Հայ-հեղափոխական դաշնակցություն։ Բարև ձեզ հարգելի գործընկերներ, իհարկե ինչպես արդեն նշեց Տիկին Գալստյանը, մեր հարցազրույցի եւ օրակարգը եւ այսպես կազմը փոփոխությունների ենթարկվեցին, քանի որ ընդամենը րոպեներ առաջ դաշնակցության գրասենյակից վերման ենթարկվեցին մեր գործընկերները Հայրենիքից Արսեն Բաբայանը, Արծվիկ Մինասյանը, Հայ-հեղափոխական դաշնակցությունից, ինչպես նաեւ մեր այլ գործընկերներ, սակայն ուզում եմ այսպես իմ խոսքի առաջնային հատվածում անդրադառնալ իմ քայլը խմբակցության նախորդին տարածած հայտարարությանը, ինչպես նաև մի քանի այլ այսպես խնդիրների, որից հետո իհարկե սիրով կպատասխանեմ ձեր հարցերին, եթե այդպիսիք լինեն։ Նախորդին իմ քայլը խմբակցության, որը մի քանի օր շարունակ պատասպարված էր տարատեսակ գրասենյակների, նկուղներում, ապաստարաններում, ըստ տարբեր շրջանառվող լուրերի նաև Սորոսի գրասենյակում, Ամերիկայի դեսպանատան այսպես նկուղներում եւ այլն, հանդես է գալիս ուշ երեկոյան մի հայտարարությամբ, որտեղ այսպես ընդունում է Արցախը հանձնելու պատասխանատվությունը, ընդունում է Նիկոլ Փաշինյանի ստորագրած խայտառակ որոշման պատասխանատվությունը։ Մինչև երեկ մենք մեր բազմաթիվ հարցազրույցներում եւ ելույթներում հույս էինք հայտնում, որ իմ քայլը խմբակցությունը տեղյակ չի եղել միգուցե ստորագրված խայտառակ պայմանագրի հայտարարության վերաբերյալ, սակայն նախորդին տարածված հայտարարությամբ իմ քայլը խմբակցության այն անդամները, ովքեր համարձակություն կունենան հայտարարելու, որ իրենք ստորագրում են այս հայտարարության տակ, հավասարապես կիսում են պատասխանատվությունը ստորագրված դավաճանական հայտարարության եւ որոշման մասով։ Ես այս պահին արդեն իսկ ունեմ տեղեկատվություն եւ փաստերը ձեռքիս տակ առկա են, որ Facebook-յան կոմենտների մակարդակով իմ քայլը խմբակցության մի քանի падգամավորներ արդեն իսկ նշում են, որ իրենք տեղյակ չեն եղել կամ տեղյակ են եղել հայտարարության առաջին հատվածին եւ մնացած մասով իրենք տեղյակ չեն եւ բնականաբար պատասխանատվություն չեն կրում։ Ես հիմա ակնկալում եմ իմ քայլը խմբակցության իմ գործընկերներից, որպեսզի անվանական բոլորը հայտարարեն, թե ով է ստորագրել երեք տարածված հաղորդագրության տակ, որպեսզի մենք հասկանանք, թե ովքեր են այն ազգային ժողովի падգամավորները, ովքեր Նիկոլ Փաշինյանի հետ միասին հավասարապես կիսում են Արցախը հանձնելու որոշման պատասխանատվությունը։ Ազգը պետք է իմանա անուն առանուն բոլոր այն մարդկանց, ովքեր ստորագրել են այս խայտառակ որոշման տակ։ Ես ուզում եմ հորդորով եւս մեկ անգամ դիմել բոլոր գործընկերներին, որ դուրս չգան ժողովրդի դեմ, թողնեն հումանիտար միջանցք, թողնեն հնարավորություն, որպեսզի մենք նրանց կարողանանք փրկել ժողովրդի ցասումից եւ զայրույթից։ Սա այս մասով։ Փորձում են ինչ-որ մանիպուլյացիաներ իրականացնել իմ քայլը խմբակցության այն падգամավորները, ովքեր հեղինակել էին այդ հայտարարությունը, փորձելով ինչ-որ հակադրություն փնտրել Ռուսաստանի Դաշնության հետ կապված հարաբերություններում, ընդդիմադիր ուժերի, խաղաղապահների տեղակայման հետ կապված հարցի առնչությամբ։ Ես իսկապես խորապես ցավում եմ, որ իմ քայլը խմբակցությանը թվում է, թե իրենք նման պրիմիտիվ մանիպուլյացիաներով կարող են հանրության ուշադրությունը շեղել հիմնական օրակարգից։ Մենք բազմաթիվ անգամներ նշել ենք, ես խոսում եմ կոնկրետ Բարգավաճ Հայաստան կուսակցության մասին, որ այո, Ռուսաստանի հետ հարաբերությունների վերականգնումը, լիարժեք հարաբերությունների վերականգնումը պատերազմական իրավիճակում չի ունեցել այլընտրանք։ Տարածաշրջանում անվտանգության միակ երաշխավորը հանդիսացել է Ռուսաստանը։ Սակայն երբ մենք նախորդին հայտարարել ենք, երբ սեպտեմբերի 29-ին Ռուսաստանի Դաշնությունից եկել են ազդակներ, կոնկրետ գործընթաց սկսելու խաղաղապահների տեղակայման վերաբերյալ եւ այդ մեսիջը պարոն Մելքումյանի միջոցով փոխանցվել է ազգային ժողովի ղեկավարությանը, մեր երկրի իշխանությունների կողմից արժանացել է բացարձակ արհամարանքի եւ ընդհանրապես քննարկման առարկա չի դարձել։ Ինչու, եթե կարելի էր հարցը քննարկել դեռևս սեպտեմբերի 29-ին,
չունենալ հազարավոր զոհեր, չունենալ տասնյակ հազարին մոտեցող վիրավորների, անհետ կորածների, գերեվարվածների ցուցանիշ, չկորցնել այն տարածքները, որոնք այսօր այլևս մերը չեն, Շուշին, եւ կարող եմ շարքը երկար շարունակել։ Ինչու իշխանությունները չգնացին այդ քննարկումներին եւ այդ բանակցություններին։ Ինչ է սա, եթե ոչ պետական դավաճանություն։ Ես ուզում եմ, որպեսզի այս հարցի պատասխանը տան իշխանության ներկայացուցիչները, այլ ոչ թե փորձեն պրիմիտիվ մանիպուլյացիաների միջոցով արհեստական օրակարգ ձևավորել։ Որևէ քաղաքական ուժ երբևէ չի հրաժարվել իր որևէ հայտարարությունից։ Դա իրենք են, որ վերևից մեկ կոճակով, սուպերի մեկ զանգով ստանում են հանձնարարական վարչապետ Նիկոլ Փաշինյանից եւ ձևավորում են իրենց օրակարգը։ Ուզում եմ, որ քաջություն ունենան, համարձակություն ունենան, դուրս գան եւ խոսեն ժողովրդի հետ, փորձեն հիմնավորել։ Պարալիզացված է ամբողջ պետական համակարգի աշխատանքը։ Եթե չհաշվենք այն մի քանի հոգի, այսպես անձնուրաց Նիկոլ Փաշինյանին նվիրված անձանց, ովքեր որ տարբեր տեսակի ապաստարաններից եւ պատվալներից հանձնարարական են իջեցնում տարբեր կառույցների ուժային մարմինների։ Ես ուզում եմ կոչով, հորդորով դիմել ազգային անվտանգության, ոստիկանության, փրկարար ծառայության բոլոր ներկայացուցիչներին, ովքեր ստիպված են կատարել Նիկոլ Փաշինյանի հանձնարարականները։ Ես ձեզ պարզապես խնդրում եմ Արցախը հանձնող Թուրքի առաջ հայ ժողովրդին ծնկի բերած չակերտավոր գերագույն գլխավոր հրամանատարի հանձնարարականները դուք չպետք է կատարեք, որովհետև պատմության մեջ դուք մնալու եք որպես հող հանձնողի հանձնարարությունը կատարող։ Ես գիտեմ, որ այդ համակարգերում կան բազմաթիվ արժանապատիվ մարդիկ, ովքեր ներքին ընդվզում ունեն Նիկոլ Փաշինյանի հանձնարարականների հետ, ովքեր անհամաձայնություն ունեն, սկզբունքային դիրքորոշում ունեն, չեն համաձայնում կատարել նրա հանձնարարականները։ Ես հասկանում եմ, ունեք վախեր, մտահոգություններ, անհանգստություններ, բայց ձեր մեջ գտեք այնքան հայրենասիրություն, այնքան քաղաքացիական կամք, որպեսզի այդ մասին բարձրաձայն արտահայտեք։ Եվս մի կարևոր տեղեկատվություն, որ ուզում եմ փոխանցել թե լրատվամիջոցներին եւ թե մեր հայրենակիցներին։ Մենք ունենք հստակ տեղեկություններ, որ նախատեսված 17 կուսակցությունների կողմից նախատեսված գործողությունների ընթացքում սադրումներ հրահրելու, խժդժություններ առաջացնելու հստակ հանձնարարական է իջեցված իշխանությունների կողմից։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցության գրասենյակից գիշերվա ընթացքում զինվորական համազգեստ եւ զենք է բաժանվել իշխանությունների սրտի սիրելի օլիգարխների, անվտանգության աշխատակիցներին եւ Իմ քայլը այսպես խմբակցության մի քանի համակիրների եւ քաղաքացիական պայմանագիր կուսակցության համակիրների, որպիսի կոնկրետ սադրիչ գործողություններ իրականացնեն մեր կողմից ձեռնարկվելիք միջոցառումների ընթացքում։ Ես իհարկե հասկանում եմ, որ զինվորականի համազգեստի պղծումը, զինվորականի արժանապատվության վրայով անցնելը Նիկոլ Փաշինյանը ապացուցել էր դեռևս հեղափոխության օրերին, երբ ֆեյք Ռոբերտ Աբաջյանի պապիկներ էին շրջանառության մեջ դրվում։ Ես հասկանում եմ, որ իրենց համար չկա այլևս որևէ սրբություն, բայց մի պղծեք զինվորականի, ազատամարտիկի արժանապատվությունն ու հեղինակությունը։ Դիմում եմ այն մարդկանց, ովքեր ստացել են այդ համազգեստն ու զենքը։ Մի արեք նման բան, զենքը շուռ չտաք ժողովրդի դեմ, որովհետև ժողովրդի ցասումը լինելու է անկառավարելի եւ ունենալու է շատ վտանգավոր հետևանքներ։ Ես իհարկե հասկանում եմ, որ ժողովրդին, մարդկանց մեկը մյուսին դեմ հանելու գործում Նիկոլ Փաշինյանը չունի հավասար մրցակից։ Նիկոլ Փաշինյանին կարելի է Նոբելյան մրցանակ տալ ժողովրդին միմյանց դեմ հանելու գործում ունեցած ֆենոմենալ հաջողությունների համար։ Սևերի ու սպիտակների տարանջատումով իր քաղաքականությունը ամրագրած մարդուց չունեմ շատ մեծ սպասելիքներ։ Ունեմ սպասելիքներ մեր հայրենակիցներից, մեր ժողովրդից։ Դուք չունեք իդեմս մեզ թշնամիներ։ Կրկնում եմ, եկեք խոսենք, թողեք այդ հումանիտար միջանցքը, որպեսզի մենք կարողանանք օգնել ձեզ։